Привет։ Անկապ պրոդուկտների փորձարկում Fix Price-ից։ Տոմյամը կթողնենք վերջում, իսկ հիմա սկսենք կրքոտ չիպսերից։ Գնյոց։ Կրքոտ, որովհետև կարմիր են։ Շան հոտ ա գալիս։ Ա դե սովորական չիպս ա, էլի մի քիչ կարտոնի համ ա գա, մի քիչ բիբարի, մի քիչ էլ սխտորի։ Դիձելոնից երկու։ Էս։ Ախ, էսպիսի տեսք ունեն։ Այո, ես ասում եմ քեզ, այո։ Ծիծիլյոնից ծիծիլյոն։ Ուլալա։ Skittles-ի հոտ է գալիս։ Let's try it։ Արևս, էս ինչքան լոբի ես կերել, որ այսքան գազ կա մեջդ։ Չեմ սիրում շատ գազավորված ըմպելիքներ։ Ծիծիլյոնից 5։ Մտածում եք, սա սովորական մարշմելո է։ Ճիշտ եք։ Բայց նախատեսված է հատուկ ժարիտ անելու համար, ինչը մենք հենց հիմա կանենք։ Սովորական մարշմելո և մի հատ փայտիկ։ Տպավորություն կա, որ հեսա մերկապարուհի ա մտնելու։ Նաստյա, լարի, քո մասին ենք ստեղ խոսում։ Եկավ Նաստյա։ Բա ինչ անեմ, բայց մի րոպե։ Էս հարցի լուծումը iStyle-ը վաղուց տվել է։ Տանում եք ձեր հին հեռախոսը iStyle, իրանք գնահատում են շուկայականից բարձր արժեքով, վճարում եք կամ կանխիկ, կամ ապառիկ տարբերակով տարբերության գումարը և վայելում ձեր iPhone 17 շարքի նոր հեռախոսը։ Այսքան բան։ Փորձենք։ Սալատի համ ա գալիս, ծիծիլյոնից 10։ Պատարագա, ձեթ, համեմունք, լապշա։ I just want you for my own. Մի հատ էլ։ Լայմի համը շատ վառ զգացվում է ու թեթև կծու է։ Ծիծիլյոնից ծիծիլյոն։ Այսօրվա համար այսքանը։ Դուք մի մոռացեք գնալ iStyle և ձեռք բերել նոր iPhone 17-ը trade-in ձևաչափով։ Bye bye։